Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Նախ որպեսզի մենք կարողանանք իսկապես դիմակայել այս գործընթացին, ինչ որ նշեցին մեր այսօրվա գործընկերները, նախ պետք է մենք հասկանանք, թե աշխարհում ինչ իրական գործընթաց է սկսվել, հա, շատ կարևոր է։ Տեսեք, Եվրամիության այսօրվա վերնախավի ներկայացուցիչները նշում են, որ կա հիբրիդային պատերազմի վտանգ Հայաստանի նկատմամբ, ակնարկելով բնականաբար Ռուսաստանին, եւ նշում են, որ իրենք պետք է ամեն ինչ անեն, որ աջակցեն, որպեսզի հայաստանյան այսօրվա իշխանությունները դիմակայեն այդ հիբրիդյան պատերազմին։ Ես հիմա մեջ բերեմ մի միտք, հետո կասեմ, թե այդ միտքը ով է ասել։ Ուրեմն այսօրվա եվրոպական վերնախավը հիբրիդային պատերազմ է սկսել աշխարհի բոլոր ժողովուրդների դեմ եւ փորձում է հրահրել երրորդ համաշխարհային պատերազմ։ Խոչընդոտում է ռուս-ուկրաինական պատերազմի կանգնեցմանը եւ ամեն ինչ անում է, որ այդ պատերազմը շարունակվի։ Ես ասեմ, թե ով է այս մտքի հեղինակը։ Այս մտքի հեղինակը Թուրքիի Գաբրտն է։ Միացյալ Նահանգներում գիտեք, որ կան տասնյակից ավել հետախուզական անվտանգային կառույցներ, ամենագլխավորը ՑՌ-ն է, եւ այդ բոլոր հետախուզական կառույցների համանքի գործադիր տնօրենը Թուրքիի Գաբրտն է։ Թուրքիի Գաբրտը նա վերաբերվում այս միտքը։ Նա դա հայտարարել է օրերս, հորմանելով այն բանին, որ բրիտանական Reuters գործակալությունը հայտարարեց, որ իրենք ունեն 6 հետախուզական աղբյուրներ, որոնք նշում են, որ Ռուսաստանը մտադիր է գրավել ոչ միայն ամբողջ Ուկրաինան, այլ նաև եվրոպական երկրների մի մասը։ Գաբրտը հայտարարեց, որ սա հիբրիդային պատերազմի արդյունք է, որի նպատակն է վախեցնել եվրոպական ժողովուրդներին, որպեսզի մեծացնել ռուսական վտանգի, այսպես ասած, գաղափարը, որպեսզի հնարավոր լինի շարունակել այս պատերազմը։ Այսինքն մենք կարող ենք արձանագրել, որ արևմուտքում ծնվում են նոր կենտրոններ, որոնք սկսում են պայքարել այսօրվա հին արևմտյան վերնախավերի դեմ, որը իսկապես ողջունելի է եւ հույս է ներշնչում, որ իսկապես աշխարհը կարող է խուսափել երրորդ համաշխարհային պատերազմից, որի առաջ կանգնած է այսօր, չնայած շատերը չեն գիտակցում։ Որտեղ է գտնվում այս համատեքստում Հայաստանը։ Հայաստանը մինչև 17 թվականը վարում էր բալանսավորված արտաքին քաղաքականություն, այսինքն ուներ ռազմավարական հարաբերություններ Ռուսաստանի հետ եւ միաժամանակ փող լրացնում էր այդ հարաբերությունները արևմտյան կենտրոնների հետ, այդ թվում նաեւ այլ երկրների, Չինաստան, Հնդկաստան եւ այլն։ Այդ քաղաքականության արդյունքում Հայաստանը կարողացել էր պահպանել իր անվտանգային համակարգը, տարածաշրջանում քիչ թե շատ կայուն իրավիճակ, մենք ունենք նաև երկրորդ հանրապետություն դեմս Լեռնային Ղարաբաղի հանրապետության։ Այսինքն կարելի ասել, որ անկախ նրանից, թե մենք ինչքանով ենք դժգոհ եղել ներքին կյանքից, բայց արտաքին կյանքում նախկին բոլոր երեք ղեկավարներն այս կամ այն ձևով նույն քաղաքականությունն են վարել, որը թույլ էր տվել, որ Հայաստանը կարողանար դիմակայել հնարավոր բոլոր պարլամենտների իր անվտանգության համար։ Ինչ որ կատարվեց 18 թվականից հետո, ես համաձայն եմ իմ գործընկերներից մեկի հետ, որ սա կարելի է բնութագրել որպես աղետ, չնայած սկզբնական փուլում շատերը դա չէին գիտակցում եւ չէին հասկանում եւ շատերս նույնիսկ մեղադրելու բան չէ, որովհետեւ դժգոհություն կար հասարակության մեջ եւ հասկանալու այդ դժգոհությունը, բայց ոչ մեկ չէր պատկերացնում, թե այդ դժգոհությունը ով եւ ինչպես պետք է կապիտալիզացներ իր օգտին, հա, եւ այն ինչ որ կատարվեց 2018 թվականից մինչ այսօր, ես կարծում եմ, որ սա Հայաստանի աղետի պատմություն է բացվել, որը պետք է մենք ամեն ինչ անենք, որպեսզի փակվի գալիք տարվա հունիսին։ Եթե մենք այդ աղետի պատմությունը չփակենք, ապա մենք կկորցնենք Հայաստանը։ Սա վերացականպագորգոր ձևակերպում չէ, սա դառը իրականություն է եւ ասեմ ձեզ, որ 2018 թվականին, երբ որ Հայաստանում փոխվեց իշխանությունը,
նույն 2018 թվականին ԵՆՈ Ադրբեջան կուսակցության համագումարում իրենց կարգառուն դեմքերից մեկը հայտարարեց, որ մենք 10 տարվա ընթացքում լուծելու ենք ոչ միայն Արցախի խնդիրը, Ղարաբաղի հարցը, այլ նաև Հայաստանի խնդիրը։ Սա ես ուղղակի ասում եմ փաստ եւ ավելին կարող եմ ասել, որ այս տարվա հոկտեմբերի 1-ին Ստամբուլում նախկին ՄԻ-ի ղեկավար Ռիչարդ Մուրի ելույթը շատ հետաքրքիր էր, որտեղ ինքը փաստացի հպարտանում եւ խոստովանում էր, որ իրենք աջակցել են մի շարք երկրներում իշխանության գալու որոշ այն շրջանակներին, որոնց ինքը գովաբանում էր այդ թվում նաև Հարավային Կովկասում։ Տեսեք, դուք նշում եք, թե ինչպես կարող ենք կանխել եւ այսպես պայքարել այս ամենի դեմ։ Մենք տեսեք հիմա քննարկում ենք, թե ինչու կայակալոսը հայտարարեց նման բան, ինչի էր Հայաստանի իշխանությունը խնդրել իրենցից, որ իրենք օգնություն ստանան։ Մենք բոլորս էլ հասկանում ենք, որ $15 միլիոն այսօրվա իշխանությունը ունեն, 15 միլիոն չէ, 15 միլիարդ դոլար ունեն, որովհետեւ միայն մեկ օլիգարխի շրջանառությունը տարեկան կազմում է $10 միլիարդ այսօր, որը նախկին իշխանությունների ժամանակ երազանք կարող էր համարվել, այսինքն այդ գումարները իրենց համար կարևոր էր, որ Եվրամիության այսօրվա բյուրոկրատիան հայտարարել, որ իրենք աջակցում են Նիկոլ Փաշինյանին, այսինքն շատ կարևոր է, որ հասարակության մեջ եվրոպական հողերով ապրող ինչ-որ մի հատված լսեր դա եւ փորձեր դրա արդյունքում որոշակի ինչ-որ դրական ընկալում ունենար Փաշինյանի նկատմամբ, դա է այսօրվա իշխանության գլխավոր նպատակ, այդ խնդիրն է լուծվում այդ ինձ այդ խոսքով։ Ես ուզում եմ անդրադառնամ հենց այդ զանգվածի մեր հասարակության, նշելով հետևյալը, որ այսօրվա Եվրամիության բյուրոկրատիան, ինչպես որ բնութագրում է Թուրքի ԳԱԲՏ որպես պատերազմի կուսակցության ներկայացուցիչներ, նրանք իսկապես պատերազմ հրահրող բյուրոկրատիա է, ոչ մի կապ չունի եւ ոչ մի նպատակ չունի Հայաստանին Եվրամիության անդամ դարձնելու կամ եվրոպական արժեքներ կիրառելու համար, բացառապես, ես ուղղակի ասում եմ դա բերելով մի շարք փաստեր, նախ եւ առաջ տեսեք, այսօրվա Վրաստանի իշխանությունը պաշտոնապես հայտարարում է, որ ինքը ուզում է, որ երկիրը դառնա Եվրամիության անդամ, եւ ինքը բանակցում է այդ ուղղությամբ, բայց իրեն մերժում են դա, ասում են, որ մեզ հետաքրքիր չի, որ դուք դառնաք Եվրամիության անդամ եւ չունենաք վատ հարաբերություններ Ռուսաստանից։ Մեզ պետք է, որ բայն որպես առաջին պայման դուք պետք է չհայտարարես պատերազմ հայտարարեք Ռուսաստանին, որպեսզի դա այն գինն է, որի արդյունքում մենք ձեզ կընդունենք որպես Եվրամիության անդամ։ Ուշադրություն լսեք։ Պաշտոնապես Հայաստանը այսօր ՀԱՊԿ-ի եւ ԵԱՏՄ-ի անդամ է, եւ Փաշինյանն էլ Մոսկվայից Բրյուսել կամ Փարիզ տրանզիտներով շարժվում է, բայց այսօրվա Եվրամիության բյուրոկրատիան խիստ բացասական է տրամադրված այսօրվա Վրաստանի իշխանության նկատմամբ, որը պաշտոնապես հայտարարում է, որ ինքը ուզում է դառնալ Եվրամիության անդամ եւ չունի հարաբերություն Ռուսաստանի հետ, եւ խիստ դրական է տրամադրված Հայաստանի իշխանությունների նկատմամբ, որոնք ֆորմալ իմաստով նույնիսկ ՀԱՏՄ-ից եւ ՀԱՊԿ-ից դուրս չեն եկել։ Դա ինչ է նշանակում, որ այսօրվա Եվրամիության համար Հայաստանը պետք է ոչ թե Եվրամիության անդամ դառնա, այլ Հայաստանը պետք է մանրադրամ դառնա Ռուսաստանի դեմ պատերազմում։ Իրենց համար Հայաստանը մանրադրամի դերի մեջ է իրենց համար կարևոր։ Այն ինչ որ հրաժարվեց Վրաստանը, իրենք ուզում են, որ դա կատարի Հայաստանը։ Սա է իրենց գլխավոր խնդիրը։ Իրենք չունեն խնդիր հայ ժողովրդին, այսպես ասած, մոտեցնել եվրոպական արժեքներին կամ Եվրամիության անդամ դառնալու գործընթաց սկսեն։ Իրենք այդպիսի խնդիր չունեն։ Իրենց համար հետևյալն է, իրենք էկզիստենցիալ պատերազմի մեջ են գտնվում Ռուսաստանի հետ։ Իրենք համարում են, որ Ռուսաստանը եթե հաղթի, իրենց համար դա կլինի կործանում, եւ իրենք աշխարհի բոլոր տեղերում փորձում են մոբիլիզացնել, այսպես ասած, այդ հակառուսական դաշինքի տրամաբանության մեջ, որտեղ Փաշինյանը իր անձնական շահերի համար համաձայնել է դրա մեջ դիմելու։ Հասկանում եք, սա է խնդիրը, այսինքն այսօրվա Հայաստանի իշխանության թիվ 1 խնդիրը վերարտադրվելն է, որտեղ իրենք ունեն անասնական վախ, որ եթե հանգարց չվերարտադրվեն, իրենք կարող են կանգնել պատասխանատվության առջև։ Դրա համար իրենք պատրաստ են
բոլորից խնդրել աջակցություն։ Իրենք խնդրում են աջակցություն Եվրոմիության բյուրոկրատիայից, իրենք ուղղակի աղաչում են աջակցություն Թուրքիայից եւ չի բացառում, որ Թուրքիան գալիք տարվա սկզբում կարող է մասնակի կամ ամբողջական ունի սահման բացել։ Իրենք ուղղակի աղերսում են, որպեսզի իրենց աջակցի Իլհամ Ալիևը եւ այս բենզին ներկրելու, ցորեն ներկրելու վաղը փտած պոմիդորներ կարող են ներկրել, որովհետեւ ես ուղղակի ինֆորմացիա ասեմ, որ Ադրբեջանի այդ ռուս-ադրբեջանական հարաբերությունների վատթարացման արդյունքում ադրբեջանական պոմիդորները փտում են իրենց դաշտում եւ իրենք փորձեցին դիվերսիֆիկացնել, Ռուսաստանը փակել է ճանապարհը, իրենք փորձեցին վաճառել այդ պոմիդորները եվրոպական երկրներում չստացվեց բնականաբար, Միացյալ Նահանգներում չստացվեց, իրանք հույս ունեն, որ իրենց ռազմավարական դաշնակից Իսրայելը կբացի այդ ճանապարհը, բացեց այդ ճանապարհը, բավականին լուրջ քանակի պոմիդորներ իրանք ուղարկեցին Իսրայել, բայց պարզվեց, որ Իսրայելի պատկանմանները պարզեցին, որ դա շատ վատ մակարդակի պոմիդորներ, լոլիկներ են եւ փակեցին այդ ճանապարհը եւ փաստացի կայացել այդ փտած պոմիդորների իրացման խնդիր կա եւ ես սպասում եմ, որ մոտ ժամանակներս կարող են մենք վագոններով փտած պոմիդորներ ստանանք որպես այդ գովազդային արշավի շրջանակներում, երբ Ալիևը փորձում է այդ քայլերով աջակցել Փաշինյանին, ցույց տալով, որ տեսեք ինքը խաղաղասեր է տրամադրված, բայց թե ինչպեսի խաղաղեսրություն կա Ալիևի կողմից, ինքը ցույց տվեց այս տարվա մայիսին, երբ որ Անկարայում անցկացված արևմտյան ադրբեջանցիների համաժողովում հայտարարեց, որ առանց ադրբեջանցիների վերադարձ Հայաստան տարածաշրջանում խաղաղություն չի լինելու։ Սա իրականությունը սա է։ Այսինքն մենք ինչ պետք է անենք։ Մենք կարծում եմ, որ բոլոր քաղաքական ուժերը նախ պետք է իրենք այլընտրանքային առաջարկներով հանդես գան։ Տեսեք, բայց այդ այլընտրանքային առաջարկները այնուամենայնիվ ես կարծում եմ, որ պետք է ինչ-որ տրամաբանության շրջանակներում լինեն, որովհետև եւ հաշվի առնեն այն հանգամանքը, որ այսօրվա իշխանությունը փորձելու է այն թեզով հանդես գալ, որ եթե ինքը չվերարտադրվի, ապա կլինի Հայաստանում նոր պատերազմ։ Դա շատ կարևոր խնդիր է, որ մենք պետք է հանդես գանք հետեւյալ ճանապարհով, որ կա երկու ճանապարհ՝ խաղաղությունով գնալ դեպի գերեզման եւ խաղաղությունով գնալ դեպի բարգավաճում։ Այսինքն այդ երկու ճանապարհի երկու այլընտրանք պետք է կա Հայաստանի առջև։ Եվ 26 թվականին հայ ժողովուրդը պետք է ընտրի կամ խաղաղությունով գնա դեպի գերեզման, ինչպես որ ճանապարհով գնաց Արցախը, Արևմտյան Հայաստանը, կամ Հայաստանը խաղաղությունով պետք է գնա դեպի բարգավաճում, ինչպես որ մենք կարող ենք իսկապես նոր էջ բացել, եւ այդ նոր էջով իսկապես նախկին սխալները թույլ չտալով իսկապես նոր որակի Հայաստան կառուցել։ Տեսեք, օրինակ Արցախում հիմա պատերազմ չկա, չէ՞, կռիվ չկա, խաղաղություն է, որտեղ հայ չկա։ Արևմտյան Հայաստանում էլ խաղաղություն է, հայ չկա։ Հիմա ադրբեջանցիները ասում են, հիմա Հայաստանում էլ մենք այդպիսի խաղաղություն ենք ուզում, որ ընդհանրապես արևմտյան Ադրբեջան ձևավորվի։ Ըստ էության կարելի ասել, որ Փաշինյանը հաշվանելով են հանգամանքը, որ հայտնվել է ծուղակում, այսինքն ինքը ունի անասնական վախ, որ եթե հանգարց չվերընտրվի, կարող է պատասխանատվության ենթարկվի, դրանից ինքը վախեցած է եւ ինքը ամեն գնով ուզում է բոլորից աղերսել այդ աջակցությունը եւ փաստացի կորցրել է իրեն եւ այնպիսի քայլեր է անում, որ այնպիսի աջակցություն է խնդրում Ադրբեջանից եւ Թուրքիայից, որը կարծում եմ, որ նույնիսկ իր կողմնակիցներն են ապշած եւ զարմացած, որովհետեւ նման աներևակայելի քայլերը, որ մենք տեսնում ենք եւ պարզ պրիմիտիվ եւ պոպուլիստական, ասենք, չգիտեմ, բենզինի ներմուծում կամ ցորենի ներմուծում կամ չգիտեմ դեմարշտերսպիսի քայլեր, ուղղակի ես կարծում եմ, որ իրենք ուղղակի կորցրել են ազդեցությունը եւ հասարակական ռեակցիան չեն տիրապետում, մտածում եմ, որ մարդիկ այնքան անգիտակից են մնացել, որ չեն հասկանում, որ դա խաղաղության հետ որևէ կապ չունի։ Բայց մեր շփումները ցույց են տալիս, որ այնուամենայնիվ ժողովուրդը ուզում է հստակ, ոչ թե վերացական լողոզված, այլ կոնկրետ առարկայական այլընտրանքներ, թե ինչպես է ինքը տեսնում այլընտրանք Հայաստանի դեպի բարգավաճման գնացող խաղաղ Հայաստանի ապագան։ Տեսեք, օրինակ մենք ունենք մեր ծրագրերը Մայր Հայաստան, ես նկատում եմ առաջարկ Հայաստան նախաձեռնություն կա, որ շատ հետաքրքիր նախաձեռնություններով է հանդես գալիս եւ կուզեի, որ օրինակ այդ ծրագրի շրջանակներում
շատերը փորձեն իրենց տեսակետները ներկայացնեն, եւ ես կարծում եմ, որ այդ այսպես ասած ուղեղային գրոհի արդյունքում մենք կարող ենք իսկապես ստանալ լուրջ մակարդակի առաջարկներ, որովհետեւ Հայաստանի զարգացման համար ոչ մի օբյեկտիվ խոչընդոտ չկա։ Այսինքն Հայաստանը մենք այն վիճակի մեջ չենք, ինչպեսին որ ասենք օրինակ 1915 թվականին Արևմտյան Հայաստանն էր կամ այսօրվա Արցախը այս իշխանության քայլերի արդյունքում բոլոր օբյեկտիվ պայմանները կան, որ Հայաստանը զարգանա եւ մենք իսկապես լուրջ դաշնակիցներ կարող ենք ունենալ իդեմս այսօրվա Ռուսաստանի, իդեմս այսօրվա Միացյալ Նահանգների նախագահի վարչակազմի, որի գաղափարական արժեքային համակարգը շատ հոգեհարազատ է նաեւ մեր արժեքային համակարգին, որտեղ այն պատկերացումները, որ իրենք ունեն, շատ նման են եւ շատ կարևոր են, որտեղ իսկապես արևմուտքը փոխվում է եւ լավ իմաստով է փոխվում եւ այն արևմտյան նոր արժեքները կամ հին արժեքները, որ գալիս են առաջ, կարծում եմ, որ պետք է մեզ ողջևորեն, որովհետեւ իսկապես վաղվա այն այսպես ասած աշխարհը, որտեղ իսկապես պետք է լինի խաղաղություն, իսկ ես հավատում եմ, որ մենք կարող ենք խուսափել այդ երրորդ համաշխարհային պատերազմից, որովհետեւ գլխավոր խաղացողները հասկացել են, որ չի կարելի անել այն, ինչ որ այսօրվա ավանցուրիստական վերնախավն է առաջարկում Եվրոպայի, որի պատճառով փաստացի ուկրաինական ժողովուրդը հայտնվել է ողբերգական վիճակի մեջ եւ իրենք հասկանում են, որ եթե պատերազմը կանգնի, իրենք պատասխանատվության են ենթարկվելու իրենց ժողովուրդների կողմից 240 միլիարդ եվրո փող են տվել ուկրաինացիներին, որպեսզի Ռուսաստանը պարտվի եւ չի պարտվում։ Ժողովուրդները հարց են տալու, պարոն Մակրոն, պարոն Մերս, պարոն Ստարմեր, բայց փողերը, որ դուք մեզանից վերցրել եք, տարել եք, հիմա փաստացի ստացվում է, որ Ուկրաինան հանձնել է 20% տարածքի։ Բայց ինչի համար ենք մենք փողերը տվել։ Իրանք այդ պատասխանատվությունից վախեցած են, խուսափում են, դա համար իրանք շահավետ չէ այդ պատերազմի կանգնեցումը։ Իրանք պետք է շարունակել այդ պատերազմը, որպեսզի այդ պատասխանատվությունը չլինի։ Եթե պատերազմը շարունակվում է, ուրեմն պատասխանատվության խնդիր չի։ Տեսեք, հիմա Զելենսկին ասում է, քանի պատերազմ կա, ինչպիսի ընտրություններ անցկացնեմ։ Սա է խնդիրը։ Հիմա երազեր, ասենք, այսօրվա Հայաստանի իշխանությունը, որ մեր մոտ էլ այսպիսի պատերազմներ, իրանք էլ չկարանային անցկացնել ընտրություններ։ Ու իրանք ես չեմ բացառում, որ այդպիսի իրավիճակ կարող են ստեղծել։ Մենք պետք է պատրաստ լինենք բոլոր սցենարներին, A, B, C, չգիտեմ, որտեղ բոլոր սցենարները հնարավոր են։ Դա շատ կարևոր է, մենք, որտեղ մեր համար սա գործընկերներից մեկ ասես քաղաքակրթական ընտրություն պետք է լինի։ Ես կարծում եմ, որ դա գոյաբանական ընտրություն պետք է լինի։ Լինել չլինելու ընտրություն է սա լինելու, ոչ թե միայն քաղաքակրթական։ Սա է խնդիրը։